իշխանները։ Ունիք իշխանները։ Հերո վարժության ժամանակ մի փոքր բարվեց, կարելի ասել, մարզապես չստացվեց նրա մոտ, մարզական բախտը չբերեց։ Պատրաստ էր ոչ 16-ի, այլ մինչև 120 կիլոգրամը, բայց հուսով եմ, որ աշխարհի առաջնության ժամանակ անպայման ստացվել է ոչ թե 120 և ավելի կիլոգրամներ։ Համենայն դեպս Ապրի Իզաբելան շնորհավորում են նրան գոլ վարժությունում 7-րդ տեղը և ամբողջ ազգին։ Կարծես դուք էլ իրենց ավել կրկնակի լարված էիք։ Մարզիչի գործը դա է, մարզիչը միշտ էլ ավելի է լարվում, քան մարզիկը։ Ես դա մարզիկ եմ եղել և հիմա մարզից գնում եմ։